վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունիսի 16-ին այցելել է Սյունիքի մարզի Ճակատային գյուղ և բնակիչների հետ խոսել նաև խաղաղության մասին։ Գալիս մտածում էին, ոնց անենք, որ Ճակատային գյուղը զարգանա, բայց փաստն այն է, որ առանց խաղաղության հնարավոր չէ։ Ասել է Փաշինյանը, նա հետաքրքրվել է տեղի խնդիրներով, ի պատասխան բնակիչներն ասել են, որ իրենց անասունները գնում են արոտավայրերու հետ չեն գալիս։ Վարչապետը լուսանկարով ցույց է տվել, թե ինչպես են այդ խնդիրը լուծել Տավուշի մարզի Ոսկեպար գյուղում, նշելով, որ այդ հատվածում սահմանի երկայնքով տեղադրված փշալարը ցանկապատան հնարադարձնում անասունի մյուս կողմ անցնելը։ Ժողովրդավարական երկրում խաղահավաքներ անցկացնելու իրավունքը կարևոր է։ Երևանում հունիսի 17-ին տեղական ժողովրդավարության հարցերին նվիրված հայ-ամերիկյան համաժողովի ժամանակ հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարության նահանգային և քաղաքային դիվանագիտության հարցերով հատուկ ներկայացուցիչ դեսպան Նինա Հաչիգյանը։ Երևաններ ժամանել նաև ԱՄՆ պետքարտուղարի առաջին տեղակալ Ռիչարդ Վերմանը։ ԶԼՄ-ները դեսպանից փորձել են ճշտել, ինչպես են Վաշինգտոնում գնահատում Երևանում օրերս ոստիկանների և ցուցարարների միջև տեղի ունեցած բախումը, երբ կիրառվեցին հատուկ միջոցների, պատասխան Հաչիգյանն ասել է, որ նման դեպքերն են, որ պետություններին ստիպում են ժողովրդավարություն հաստատել։ Հունիսի 16-ին Շվեյցարիայում Ուկրաինայի հարցով խաղաղության գագաթնաժողովի արդյունքներով հռչակագիր է ընդունվել։ Այն մասնակից երկրներից ոչ բոլորն են ստորագրել, չեն ստորագրել Հայաստանը, Հնդկաստանը, Սաուդյան Արաբիան, Արաբական Միացյալ Էմիրությունները, Թայլանդը, Ինդոնեզիան և այլն։ Հայաստանից Ուկրաինայի խաղաղության բանաձև գագաթնաժողովին մասնակցում էր անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Կոմունիկեն, որին միացել է 80 երկիր, Կոչյանում Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը հիմք ընդունել Ռուսաստանի հետ պատերազմին վերջ տալու ցանկացած խաղաղ համաձայնագրի համար։ Իրանի ագնախարարի պաշտոնակատար Բաղերի Կանին ընդգծել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խնդիրների լուծելու անհրաժեշտությունը, կոչանելով Թեհրանին և Մոսկվային համագործակցել Կովկասյան տարածաշրջանում իրենց շահերին համապատասխան։ Մեհեր գործակալության փոխանցմամբ այս մասին նա հայտարարել է հունիսի 16-ին Թեհրանում Իգոր Խովայևի հետ հանդիպման ժամանակ, քանին Կովկասյան տարածաշրջանը անվանել է երկու երկրների ազգային անվտանգության և շահերի ոլորտ և ընդգծել երկու երկրների միջև համագործակցության անհրաժեշտությունը։ Մոսկվան, Թեհրանը և Բաքուն նաև աշխատանքային խումբ կստեղծեն հյուսիս հարավ ճանապարհի համար։ Հայաստանի հավաքականի և ռուսական Կրոսնոդարի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը Instagram-ի իր ստորի բաժնում Հենրիխ Մխիթարյանի հետ լուսանկարը հրապարակել։ Վերջինս լուսանկարինքից գրել է լաբագույնի հետ։ Մխիթարյանը իր հերթին կիսվել է նույն լուսանկարով և մակագրել ծագող աստղի հետ։